Oh, we worden zitten. Meer zou ik een Griekse ja. Mexico is zeker, je wordt van afgekomen, wat dat zijn. Vamos a gorzer a toch, zwaar wil je aan een getnelo hartser of. Just die tunas ne lachians ne jerkris dorsa ekel, chekel. Սաղմալ ամասն սաղ թողում ես, լիանայի արձով ես բավում։ Քարտով առև տուրը արել չի արել, մի խոսքով։ Ոնց ասես, գորջան։ I'm sorry, the person you were trying... Մատս մազոլ եղավ զանգելով։ Ինչ ա եղել։ Ես երեխան եմ։ Yeah, ազատ հոպարն ու տի։ Երեխան եմ 5 տարեկան։ Ուզում ես ասես, որ ուզում ասեմ, որ երեխան եմ ազատ։ Աղջիկ երեխան եմ։ Ուզում եմ ասեմ, որ Լիանը ինձ զրկել է։ Իմ երջանկությունից իմ երեխոտ, ես հետքան բատ մարդ չեմ, շեմ ասկանում ինքը իմ հետ ինչ հատենց վարվել։ Գթար իրան, խոսացիր հետը։ Չէ, չեմ գտա, չեմ է կարացը խոսեմ։ Մենա գիտեմ, որ երեխա ունեմ երեխես 5 տարեկան աղջիկ երեխայա։ Ես չեմ տեսել իմ երեխո առաջի քայլերը, ես չեմ լսել իմ երեխո առաջի բառերը, ես չեմ պատկերացնում երեխես ինչ տեսք ունի, ինչ ձև ա։ Սրանից վատ բան չկա։ Աստված ոչ անիշ, որ մեկը հայտնվի են իրավիճակում, որի մոտ չէ, որ ես եմ։ Ես չգիտեմ ինչ եմ արել այդ աղջիկան, որ ինքը իմ հետ սենց արեց։ Հասկանում եմ, ես իմ երեխան չեմ տեսա, բայց ես իրան շատ եմ սիրում։ Ես չեմ կարող տուն գնամ, ես չեմ կարող նրանց հետ շփվեմ։ Լրիվ կորցրել եմ ինձ։ Չգիտեմ ինչ անեմ, ախպեր։ Լավ, մի նեղ, կտեսնես, հետո կգրկես իրան, ախպեր չան։ Արա, բայց ինչ լավ բան ասեցիր, ոնց ուրախացա։ Ընկերս պապայա դարել։ Պապա որ, որին ամեն ինչից զրկել է։ Եթե ամուն չի մի վեկը լանջըտ։ Չէ, անկանը։ Անկա։ Հա։ Հիմա էլ պիտի ասես բան չի եղել։ Հա, մամ ջան, բան չի եղել։ Բան չի եղել, ինձ բան չի ուզում ասես։ Աղբերդ կրակ հանգցնողի պես վազելով առաոտը դուրս փախավ, դու էլ մտել ես սենյակ, ինչ-որ լարված, ոչ դուրս ես գալի, ոչ ձեն ես հանում։ Մամ ջան, դե գորի գործերի հետ ես ընդհանրապես կապ չունեմ ու տեղյակ չեմ, տենց զանգեցին, ինքը դուրս եկավ։ Հա։ Հա։ Բա քեզ ով ա զանգել, որ սենց լարված ես։ Լարված չեմ, մամ։ Լարված չես, ուղղակի ներվային ես։
Դե մամա, ոչ մի բան չկա, նորմալ է ամեն ինչ։ Ավելի ճիշտ Մերին եմ զանգել, հիմա հաստատ գիտեմ, որ Գորը իմացավ ինձ սպանելու է։ Ինչի՞։ Դե որովհետև հազար անգամ ինձ ասեց իր հարաբերությունների մեջ չխառնվեմ։ Ես էլի խառնվել եմ ու զանգել եմ, հաստատ սպանելու։ Բայց դու խառնվում ես։ Դե չէ, բայց թե զանգել է իմանայի Մերին ոնց է։ Հա ուրեմն ինչի՞ պիտի ճղայնանա, հա ոնց էր Մերին։ Դե լավ։ Բա որտեղ էր։ Ինչ ասեց մամ։ Ինձ մի խափի, ես մի ամիտ չեմ, եթե կուզենաս ճիշտը ասես, կլսեմ մեծ սիրով։ Ինչ կարող եմ շնչել։ Ցավոք սրտի ոչ, հարազատների հետ կապնվել եք։ Դեռ ոչ։ Փորձեք արագ կապնվել։ Չես կարան դրա ձենը կտրես։ Ոնց կտրեմ։ Հատ գլխին տուրի ես դրա հավեսը չունեմ։ Ես քանի օրը լավա պետք հետը լինել, մարդ ես, մեկ էլ տեսար երեխուն է կանց դու գելու։ Ասի մի բան արա վրես ազդմա։ Ես ավ դեղ կտամ, ես նոր քնաբերներից կես կոճակ, հիվանդանոցից եմ բերել։ Գնա տուր, մենակ հարու ժամա խոսում ես։ Ազվամ էլ երկու կոպեկ հիմար սաղուր բորնոց։ Դու հիմա ինձ ոչ մի բան մի ասա։ Այնքան գրեցիր ստիպված դուս եկա, որ զանգեմ։ Բայց օքեյ է ամեն ինչ, դու Գորի կողքն ես, ոչ մի տեղ չես գնալու։ Չէ, չեմ գնում, իրար հետ ենք հանգիստ եղի։ Լավ, դե ապրես։ Անկա, դու հորքուր ես։ Ինչ։ Ուրեմն այդ հաստատ է։ Հա, ու Գորը հիմա շատ վատ է։ Մանա գալիս Ամեն Տեղյանին ու չի գտնում։ Անկա, կյանք ես։ Ազատ ոնց կարա Լիանը մեր հետ տենց վարվեր, հեն։ Լավ, կյանք ես, արդեն Գորը կջոգի, որ հետ լեմ խոսում եմ, հետո կզանգեմ, օքեյ։ Օքեյ։ Մի հատ ճշտի տես, Գերմանիա գնացել է թե չէ։ Հաստատ չի գնացել։ Շատ լավ։ Հա, դու ամեն ինչ կանես, ես էլ կգնամ առավոտը Police Station։ Լավ։ Չես պատասխանում։ Չէ, իմ ամենակ համույն զանգերին եմ պատասխանում։ Լավ, որ կարա գնացած լինի։ Գերմանիա չի գնաց հաստատ։ Սպասի էլ է, Լիանան որտեղ է աշխատել։ Ճիշտ աստեղ մի հատ կրեդիտ մաքրել է, ինչ-որ օֆիս կարա տեղ էր աշխատում։ Առավոտը մի հատ կգնամ ընդեղ։
Ուզում ես անգերունը ես հետևեմ։ Անիմաստ ախպերս, եթե մի բան իմանար կասել, չնայած արդեն այնքան սուտ կայց ստերին։ Ուստին չգիտես հավատաս թե չէ հավատաս։ Իսկան որ թաքցրել ախպեր, որ երեխա ունեմ, արդեն սաղից էլ մի մաս սպասում եմ, ընկեր ոչ մեկին չեմ ուզում հավատալ։ Հա, բայց կարևոր է երեխա ունես։ Կարևոր է երեխա ունեմ ու ես իրան շատ եմ սիրում։ Չեմ տեսել, բայց շատ եմ սիրում։ Հա, բայց երբ ենք խմել ու կենաց երեխում։ Անկանա, հիմա կասեք, ինչ ենք չէ ձեզ այսքան անհանգստացնում։ Չէ, ես հասկանում եմ։ Մենակ թե Լիաննայի արձագանքից եմ վախենում։ Լիաննան շատ վատ կտանի, որ իմանա ասել եմ։ Չէ, ես դրա համար ձեզ չեմ զանգել։ Դե նորմալ չի, որ Լիաննան իրան տենց ապահել, ուղղակի տեղակեք իրա մաման ուրա։ Տիկին Կարինեն։ Հա։ Չէ, տեղեկություն չունեմ։ Այս անգամ որ եկավ, մենք մի քանի անգամ դրսում հանդիպեցինք, բայց մամայի հետ չեմ խոսել։ Կարողա ճշտեք, իմանաք ինքը ուրա։ Փորձեմ։ Շատ եմ խնդրում, շատ-շատ եմ խնդրում։ Մի բան իմանամ, քեզ անպայման տեղյակ կպահեմ։ Օքեյ, մերսի շատ։ Խնդրեմ։ Լիան, ես ինչ ես անում։ Ես ինչ ես անում, ինչի համար։ You can see the real smog on LA downtown. It's like horrible. Hi, it's time to take your ibuprofen. Are you gonna want 2 or 400 milligrams? 400. 400? Okay, so I'm gonna give you 2. How have you been today? Good, how about yourself? I'm awesome. How about yourself? Are you gonna get ibuprofen? Yeah, why not? Okay, 2 or 4? 2. 2? Okay. Here you go. Thank you. All right, thank you guys. Thank you. No more pain, huh? I can't wait to go to sleep. Yeah. I did nothing today. You don't feel productive? Mm-mm. Do you? Clean the bedroom, so. Come on, man. It's something. Progress, yeah, still, not perfection. Still something. Քնի շուտ արա։ Մամայից եմ լսում։ Այսօրվանից քո մաման ես եմ լսում, ես ինձ։ Եթե ես ասում եմ պետք է քնես, ուրեմն պետք է քնես։ Մայրեն եմ ուզում ես գորն տենց տանի։ Լսի, ես քո նազերով չեմ գնալու, դու ինձ հասկացա՞ր։ Որ ասում եմ քնի, ուրեմն քնի։ Ես շատ ջղայն եմ, դու ինձ հասկացա՞ր։ Վեր կաց մի հատ։ Բարև գոր։ Ես ինձանից զզվում եմ, մամ ջան։ Ուզում եմ գնամ պարկը։ Բոլոր հարցերը ու պատասխանները
Կտամ ես քեզ լույս հիմա ջան։ Գտնելս մամ ջան։ Կգտնենք մի մտածի։ Ոչ չեմ մտածեմ։ Ախր այնքան մտածել ավանում են։ Որ մեկը մտածեն, որ մեկը ասեն։ Որ ասեմ անկա, որ երեխուս մեծանալը չեմ տեսե։ Որ երեխուս չեմ ճանաչում։ Որ մեկը։ Կգտնես ու տեղը կհանես։ Որ մեկը անեմ։ Որ իմ երեխուս ծնվելը չեմ տեսե։ Որ երեխուս առաջին բառը չեմ լսել։ Որ երեխուս առաջին քայլը չեմ տեսել։ Ինչ ես կարամ այդ անեմ։ Որ մեկը հանեմ անկա։ Լյանը ինձ իմ երեխուս կտրել է։ Գոր։ Այստեղ ասացավ, շատ ացավ եմ։ Ես էլ չկամ։ Ես նոր եմ հասկանում, թե ես իրան ինչքան ցավ եմ պատճառը, որ ինքի մեծ են ցավարվում։ Ես հետ նոր եմ հասկանում։ Տենց մի ասա, մի հատ ինձ նայի, ամենի շատ լավ է լինելու, երեխուն էլ ես գտնելու, Լիանին էլ ես գտնելու, երջանիկ եք լինելու, լավ։ Ամբողջ կյանքում ես եմ ձեռ առել մարդկանց, որ երեխա ունեն, նո իրենց երեխու տեղը չգիտեն, ու իրենց երեխու մեծանալը չեն տենում։ Ու ես եմ իմ այդ վիճակը հասկանում ես։ Դու մեղավոր չես, Գոր, դու մեղավոր չես, ոչ մի բանում։ Մեղավոր եմ, ուրիշ մեղավոր չկա ստեղ, ես եմ մեղավոր, մենակ ես, որ իմ երեխու մեծանալը չեմ տեսել, որ իմ երեխու կողքը չեմ եղել, որ իմ երեխուն չեմ տեսել, ես եմ մեղավոր։ Ես իրան այնքան շատ եմ սիրում։ Ես իրան չեմ տեսա, բայց ես իրան շատ եմ սիրում։ Ուզում եմ մենակ մնամ։ Չէ։ Խնդրում եմ դուրս որ եմ։ Շատրակալ եմ հանդիպիճակը։ Այո, ծայրահեղ ծաներ, հարազատներին ասեք թող կան։ Անկա ինչ հեղ է, խոսա, սիրտս կանգնեց։ Մամ, դու տատիկ ես, պատկերացնում ես։ Մերին հղիա։ Չէ, մամ, Գորը մեծ աղջիկ ունի, իրա ու Լիաննայի։ Ինչ ես խոսում։ Հա, մամ։ Գոր։ Գոր։ Կարողա դու ինձ մի բան բացատրես, հլը խոսը հասկանամ։ Thank you.
Just a second. Çağay? Çam uzun bir sensin, çakın tersiniz. Ես ուզում էի դու իմանաս, որ ես ամեն դեպքում քո կողքին եմ, ինչ էլ լինի քեզ հետ. Թարգմանի կողքին ինչ գործ ունես? Մտես ես որտեղ? Բայց դու քայլ ես արել, դու փոխում ես քեզ. Փոխում եմ, բայց ես չեմ քայլ արել, ինձ եմ բերել, ստիպելու. Բաշխող ես? Ոչ իմ կան քող է եղել, բայց չէ, հիմա չէ. Ես էլ հենց դա եմ ասում, դու որոշել ես փոխվես, ու ես ուզում եմ դու իմանաս, որ ես իսկապես, ինչ է լինի քեզ հետ քո կողքին կապվել։ Ես քեզ արժանիչեմ, ես չեմ ուզում, ինձ հետ տանջում քեզ, դու որ իմանաս իմ իսկական դեմք ինձ հենց կիլոմետրերով կփախնաս արի։ Ես հենց դա եմ ասում, արի նորին ստեղծենք, միասին։ Ես քեզ կօգնեմ դու ինձ։ Բարելիս։ Ինչ լուր կա։ Չէ, աշի բանա չկա, դու ասա։ Մի հատ վատ լուր ունեմ։ Ինչ հեղ է։ Վանը խաբարը արե, որ մի ձև հասնենք իրան, դե բրնել են գիտես։ Ճակը Հայաստանա, Ջորջն էլ բուժվում ա ապեր, մնացինք ես ու դու։ Երեխ են արա, գլխիս են կան բանակ ուտակվը, չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղից բարձրանամ։ Ինչ երեխա։ Հեն պուչ ուրա, որ պտի որդեգրեի։ Այնչ էլ հավես ունես։ Ազատ ես է տերեխում սիրում եմ ու պտի որդեգրեմ, ես հիմա գնմեմ է տերեխու է տևից։ Այդ հարցերով զբաղվեմ, դու միատ ձանգի տես ինչ ալինեմ, ոնց ալինեմ, ճշտի միատ տես վանը ինչ ախոսացի, ինչ չի խոսացի, որ տենանք ոնց ենք ես հարցը լուծում։ Լավ, հասկացա։ Լսո, զզվցրը ծերեկանի ձանգում եմ։ Ալո։ Ես Մերի ամուսնու հետ եմ խոսում։ Այո։ Ձեր կինը ծայրահեղ ծանր վիճակում է, հենց հիմա գտնվում է հիվանդանոցում։ Ինչ։ Լավ կլինի մոտենաք մեզ։ Հա, մի հատ հասեն ուղարկեք։ Ինչ ա եղել։ Մերին ախպերս հիվանդանոցում։ Էտել ու բարձելի, ինչ ա եղել ապեր։ Չնայած որ ես այդ վիրուսին չեմ ավատում, բայց ասում եմ կորոնավիրուս։ Կատակ ես անում։ Had a good sleep? I rather slept in my bed. Best case scenario, you'll sleep in your bed in 20 years. Or maybe never. Couple more hours and you can't keep me here any longer. Either you need to proceed with my case or you need to set me free. Don't worry. I have enough evidence to keep you here.
forever. Is that why you asked me so many crossover questions? Go ahead. I'm waiting. So where were we? Gore and Mary. Алло. Բարելիս. Բարև. Ոնց է երեխան? Մարիա? Երեխուն 3 տարել են. Ոնց է տարել են? Երեխան ստեղ չի։ Ես ոչ մի բան չկարողացա անեմ։ Երեխուն տարել են ստեղ։ Միլացի Մարիա ջան, խոսք եմ տալի, որ չեմ թողել երեխան որթ գրեն։ Արդեն ուշ է։ Երեխուն որթ գրել են, տարել են։ Ես քեզ կզանգեմ։ Ալո։ Ես քեզ չեմ ասա, որ այդ երեխա գործով դու պիտի զբաղվես։ Ես քեզ չեմ ասա, ինձ ոչ մի բան չի հետա քրում, երեխուն ես պիտի որթ գրեմ։ Ուրիշ տա որթ է գրել այդ երեխուն։ Ոչ մի բանին ասի մի նայ, ամեն ինչ արա, որ այդ երեխուն ես որթ է գրեմ։ Ինչո՞վ ես դու զբաղվում, ես չեմ ջոկում։ Սխտ հարց արա դու։ Բարև ձեզ։ Ինչո՞վ կարող եմ օգնել։ Ճիշտ ասած, ես Լիաննային եմ մանգարիս։ Լիաննային։ Հա, չեմ կարողանում գտնեմ, գիտեմ, որ ստեղ այնքա աշխատում։ Ճիշտ ասած, Լիաննան այլևս մեր մոտ չի աշխատում, բայց եթե Լիաննային մտերիմ նեք, պետքա որ տեղյակ լինեիք, որ մեզ մոտ չի Լիաննան աշխատում։ Ճիշտ ասած, համարը անջատած է ու ոչ մի կերպ իրան չեմ կարողանում գտնել, կարող է իմանաք ինքը ուրա։ Կարծում եմ, ենթադրում եմ, որ Գերմանիայում է իմանա արդեն։ Չէ, Լիաննա Գերմանիա չի գնացել, Գերմանիայում չի ինքը։ Այդ դեպքում չգիտեմ ինչ ասեմ։ Խնդրում եմ ձեզ, եթե մի բան գիտեք, շատ կարևոր է, ասեք էլի։ Ճիշտ ասած, ոչինչ չգիտեմ։ Խնդրում եմ ձեզ։ Կարող է երեխայի հոր հետ հաշտվել։ Երեխայի հոր։ Դուք Գորին որտեղից եք ճանաչում։ Ճիշտ ասած, ես անձամբ չեմ ճանաչում, բայց Լիաննայի պատմելով գիտեմ Գորի մասին, ու հիմնական Լիաննայի նպատակը նա էր, որ երկրից դուրս տանի երեխային, որ Գորին չհանդիպի։ Հիմարություն արել։ Ձեզ մի բան կարեմ խնդրել։ Իհարկե։ Իմ համարը գրեք, ձերներ ինձ տվեք։ Եթե հանկարծ Լիաննան զանգի, խնդրում եմ ինձ կապ տվեք, հա։ Կամ կարաք ասեք, որ ինձ զանգի ու ասեք, որ շատ կարևոր է։ Ամեն դեպքում գրեք։ Ուրեմն դուք չեք կարող ներս մտնել։ Ես Մերիի ամուսինն եմ։ Մերիի ամուսինը։ Այո։ Մերիի վիճակը ծանր է եւ այս պահին այցելությունները խստի վարքելված են։ Ես կխնդրեի դուք թեստ հանձնեիք։ Ուզում եմ խոսամ հետո։ Ամեն դեպքում ես ընդունում եմ, որ թեստ հանձնեք, քանի որ Մերիի ամուսինն եք, հավանականությունը մեծ է, որ դուք եք վարակված։ Համաձայն եմ, բայց ինքը քանքունում է եղել ու մենք ագին ժամանակը չենք հանդիպել։ Ամեն դեպքում կխնդրեի թեստ հանձնեք։ Լավ, խնդիր չկա։ Ինչ կա նորություն կա։ Գորջան նորություն կա։ Չասիկա։ Ի
Իզուր, քեզ մինչև վիրգուն հաց չեն տալու։ Ես ունեմ գորգային ստան։ Ստեղից ոչ մեկ չի գնում։ Ճիշտ ասում։ Մի հատ վազի հաց վերցրու, թե չէ կջղայնանամ ամբողջ օրը քեզ հաց չեմ տա։ Լսեցի՞ր։ Չի ուտում, թո չուտիք զովածանակ ուտի։ Ալո։ Բարև ձեզ։ Ես ես ուղակի խնդրում եմ, գիտեմ, որ շատ եմ անհանգստաց։ Ուղակի խնդրում եմ։ Որպես երեխայի հոգեբան, ես կարող եմ Միրեին տեսնել։ Երեխային արդեն որդեգրել են, և իր ծնողները չեն ուզում, որ Միրեյը որևէ մեկին հանդիպի։ Ուզում են շուտ ադապտացվի իր նոր կյանքին։ Շատ եմ խնդրում։ Ես իրավասու չեմ։ Լավ, ես ես երեխու տեղը որտեղից գտնեմ, հա՞։ Ինչ ես իմացել, շուտ խոսա, ասա։ Գոր ջան, Լիաննան մահացել է ավտովթարից։ Ինչ ես խոսում։ Ցավում եմ։ Ինչ ես խոսում։ Ուստի մահացել է, երեխ ես սրան։